Սա ակցիա է, բողոքի ցույց, Միսկի խմբի համանախագահներին հիշեցնելու, պահանջելու, որ կատարեն այդ իրական առաքելությունը։ Միսկի խմբի համանախագահների իրական պարտավորվածությունն այն է, որպեսզի նպաստեն խաղաղության պահպանմանը, խաղաղության հաստատմանը, բայց իրենք իրենց գործողություններով ուղղակիորեն նպաստում են պատերազմի վերսկսմանը։ Հավասարության նշան դնել հայ-ադրբեջանական սահմանի տեղի ունեցող գործողությունների միջև նշանակում է նպաստել խրախուզել Ադրբեջանի ներկայիս տարվող հակահայկական ագրեսիվ քաղաքականությունը եւ թույլ տալ Ադրբեջանին շարունակել այդ քաղաքականությունը։ Մենք դեմ ենք սրան, պահանջում ենք Միսկի խմբի համանախագահներից համապատասխան վերաբերմունք եւ կեցված դրսեւորեն իրերը կոչեն իրենց անուններով։ Come on, what's on, shalush, come on, what's on, shalush.